Եթե թևը ինչ-որ կարա լինի կոտրվածքներ, թևը ջարդած լինի, պետք է սրան միջոցով կարող ենք անշարժացնել թևը, այսինքն ձեռքի վրա հարմարացնում ենք կտորը, չաթը զգուշությամբ մենք պահում ենք իր ձեռքը, ու այս ներս թևին ներսի մասից վերում ենք վզի հետևը, այս մեկն էլ վրայից, լավ կլինի, որ վզի հետևում ինչ-որ բան դնենք, որ չցավացնի իր վիզը, վերջում էլ կարանք պարանով կապենք, որ ինքը ավելի ֆիքսված լինի։ Սահմանին կանգնած զինվորը պիտի վստահ լինի, թիկունքն ամուր է։ Այս օրերին մեկ ընդհանուր նպատակը համախմբել է շատերին, ամեն ինչ զինվորի ու առաջնագծի համար։ Պատերազմի առաջին իսկ օրից մի խումբ երիտասարդներ վիրակապերի հավաքածուներ են պատրաստում, ուղարկում առաջնագից։ Սպասում էի, որ պետքա կանչեն, հասկացա, որ տենց սպոնտան չեն կանչում, ու որոշեցի սենց մի հատ պրոյեկտ ունենք, որ վիրակապեր պատրաստենք դաշնային, ինքը եռանկյունաձև վիրակապեր են, պարսատիկաձև, կտորից վիրակապեր են, որոնք հենց ակտուալ են ու կարեն ամենապրակտիկը շահագործվեն հենց դաշտային պայմաններում։ Աշխատանքները սկսել են անգլիական այգում, բայց երկնքի տակ, ապա եղանակային պայմաններից ելնելով այգու տնօրինությունն ապահովել է փակ տարածքով, սակայն այլ խնդիրներ ևս կան։ Հիմնականում կարիք ունենք կամավորների, կարիք ունենք կտորի, չիթ կտորը հենց, որովհետև մնացած կտորներով դժվար է աշխատելը, ու հիմնականում միանգամից թոփերով ենք վերցնում, այսինքն 30 մետրանոց կտորը վերցնում ենք ու տենց ենք արդեն կտրատում իրան, որ ավելի բարձր լինի ու հեշտ լինի, ու լինում է, որ մարդիկ եթե կարող են նվիրատվություններով են օգնում։ Կամավորները ջանք ու եռանդ չեն խնայում, ասում են, մինչև պատերազմի ավարտը կգան, ուժերի ներածին չափով օգտակար կլինեն։ Արդեն մեկ շաբաթ է այստեղ եմ գալիս, վիրակապեր ենք պատրաստում տարբեր չափերի, հուսանք շատ երկար չի տևի, շատ երկար անժերժ չի լինի սա անել։ Ավելի քան 500 վիրակապ արդեն առաջնագիծ են ուղարկել, ավելի մեծ խմբականակ էլ արդեն պատրաստ է, շուտով սահմանին կլինի։ Տաթև Կոստանդյան, Նվեր Քոչարյան, Ազատ Լուրեր։